Մեծ արգո նախագահ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի հարգելի պետ, պաշտպանության բանակի հարգելի հրամանատար, բանակ սպաներ, գեներալներ, զինվորներ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Այսօր մենք մեր շրջայցի նպատակն է պարզելու համար, թե արդյոք զինվորների կյանքում փոփոխություններ դրական տեղի են ունենում, թե չէ, և երկարաժամկետ առումով և կարճաժամկետ առումով, այսինքն կարճաժամկետ առումով ինչ է տեղի ունեցել և երկարաժամկետ առումով ինչ պիտի տեղի ունենա, և իհարկե ամենակարևոր նպատակը ձեզ տեսնելն է, ձեր աչքերը տեսնելն է և փորձել կարդալ ձեր աչքերի մեջ ինչ է գրված, և ես ուրախ եմ արձանագրել, որ ձեր աչքերի մեջ ես վստահություն եմ տեսնում ձեր սեփական ուժերի նկատմամբ, վստահություն եմ տեսնում ձեր մեր հայրենիքի նկատմամբ և վստահություն եմ տեսնում մեր ապագայի նկատմամբ։ Իհարկե ձեզնից ոմանց հայացքի մեջ դա ուժեղ հայրևում, ոմանց հայացքի մեջ թույլ, բայց մեր ընդհանուր նպատակը հենց դա է, այնպես անել, որ մեր հավաքական վստահությունը առաջին հերթին միմյանց նկատմամբ, յուրաքանչյուրս մեր ուժերի նկատմամբ և մեր հավաքական ուժի նկատմամբ բարձրացնել նա, և ես ուզում եմ հույս հայտնել, որ դուք մշտապես զգում եք, որ Արցախի հանրապետության իշխանությունները, Հայաստանի իշխանությունները ոչ մի վայրկյան չեն, ոչ միայն չեն մոռանում սահմանը պահող զինվորի համար։ Ես վերջերս չեմ հիշում ինչ առիթ էր, հա, ճիշտ է, պաշտպանության նախարարությունում առիթ ունենք, կոչումներ շնորհելու հետ կապված, և ուզում եմ արձանագրումը հետևյալներ, այն ինչ որ կատարվում այստեղից հետ, այսպես ասած թիկունքում, ինքը ցանկացած գործունեություն իմաստ ունի այնքանով, թե ինչքանով է մեր զինվորը ամուր, որը սահմանը պահում, բիզնեսը, քաղաքական գործունեությունը, կապ չունի ընդդիմադիր թե իշխանական, որևէ բանը, որևէ այդ գործունեությունը իմաստավորվում է բացառապես ձեր շնորհիվ, որովհետև եթե դուք, մենք Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության զինված ուժերը պին կանգնած չլինեն բանակին, մնացած ամեն ինչը կլինի անիմաստ, ամեն ինչը, սրճարաններից սկսած, թատրոններ, կինոներ, ավտոմեքենաներ, տաղավարներ, ժամանց, բացարձակ ամեն ինչը կլինի անիմաստ, և ես ուզում եմ, որ դուք այդ գիտակցումը ձեր մեջ չլինի, որովհետև երբեմն կարող է հարցակի, թե ինչ ենք մենք էստեղ կանգնած, դուք էստեղ կանգնած եք մեր ամբողջ պետության, ամբողջ ժողովրդի, կյանքը, գործունեությունը ամեն օրը և ամեն պահը իմաստավորված դարձնելու համար, որտև եթե դուք էստեղ չլնեք, ենտեղ ոչ մեկ իմաստ չի ունեն այնտեղ ընդհանրապես որևէ բան անել, և հետևաբար մենք ուզում ենք, և անձամբ ես և մեր կառավարություն ուզում ենք, որ դուք ամեն րոպե զգաք, թե մենք ինչքան բարձր ենք գնահատում այն ծառայությունը, որ դուք կատարում եք հայրենիքի առաջ, որտև և երբեմն ուզում եմ նաև այս մեկնաբանությունն է շատ կարևոր, հայրենիքը մեր ունեցած ամենաբարձր զգացողությունն է, բայց ես ուզում եմ, որ մեզնից յուրաքանչյուրը հայրենիքը ավելի կոնկրետ ընկալի, ինչ է հայրենիքը, ավելի ճիշտ ովքեր են հայրենիքը, ով է հայրենիքը, հայրենիքը ձեր ծնողներն են, հայրենիքը ձեր քույրերն են, ձեր եղբայրներն են, ձեր հարազատներն են, հայրենիքը ձեր սիրած աղջիկներն են, հայրենիքը ձեր ընկերներն են, հայրենիքը ձեր պապերն են, հայրենիքը ձեր սերունդներն են, որոնք դեռ պետք է ծնվեն և որոնք պետք է ապրեն ազատ և երջանիկ երկրում։ Եվ ես հույս ունեմ, որ այդ հոգատարությունը, այդ մտահոգությունը, այդ նպատակը դուք զգում եք։ Հիմա զինված ուժերում հսկայական փոփոխություններ են տեղ ունենում, իհարկե այդ փոփոխությունները ձեզնից մի մասը կզգա շուտ, կապված տեղակայման վայրից, կապված այլ հանգամանքներից, բայց դուք մի բան պետք է իմանաք, որ
ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ, սովորաբար ընդունված է ասել, որ անվտանգությունը, բանակը առաջնահերթություն է, բայց ես ասում եմ, որ անվտանգությունը, բանակը բոլոր առաջնահերթությունների առաջնահերթությունն է։ Հենց իմ նշած առաջին պատճառը, որովհետև զինված ուժերի մարտունակության, զինված ուժերի ամրությունից է կախված ձեր թիկունքում տեղի ունեցող ցանկացած բան, ցանկացած բանի իմաստ ունենալը, հակառակ դեպքում որևէ բան իմաստ չի ունենա։ Հիմա պատկերացրենք, ինչ որ միտեղ այսօր էլ շաբաթ օրը, ինչ որ մի միջավայրով համոզված եմ ձեզնից շատերի ընկերները, ծնողները, հիմա միտեղ հնարավոր է միտեղ անտառում բնության մեջ նստած ինչ որ մեկի ծննդյանօրն են նշում, նշում են հանգիստ, ուրախ, իրար անեկդոտներ են պատմում, երգում են, պարում են, դա ձեր ծառայության շնորհիվ է, որտեղ եթե ծառայությունը չլիներ, այդ ամեն ինչը չէր լինի, եւ դա այդ ամեն ինչի իմաստ չէր ունենա, եւ այդ ամեն ինչի տրամադրություն չէր լինի ընդհանուր առմամբ։ Եվ հիմա մեր նպատակներն է, որ այս կապը, այս բովանդակությունը դուք զգաք, զգաք սպառազինության մակարդակում, զգաք ձեր հակած կոշիկով, զգաք ձեր հակած շորով, զգաք ձեր ձեզ տրամադրվող սննդով, զգաք այստեղ արդեն կառավարության անելիք ավելի քիչ է, ձեր անելիքը ավելի շատ է, զգաք իրար նկատմամբ ձեր վերաբերմունքով։ Ես մեր ամենակարևոր պրոբլեմներից մեկն է, ոնց ենք մենք այդ պրոբլեմ մենակ բանակում չի, ընդհանրապես մեր երկրում ոնց ենք մենք իրար վերաբերվում, այ հայրենիք հետ, հայրենիքը այդտեղից է սկսվում, որովհետև նենց ոնց որ մենք իրար ենք վերաբերվում, նույն կերպ մենք մեր հայրենիքին ենք վերաբերվում, որովհետև հայրենիքը նաև հող է, բայց հողը առանց մարդու հայրենիքի չի, հայրենիք չի, հողը մարդով է հայրենիք դառնում, եւ հետեւաբար մենք մեր հայրենիքը սիրում ենք եւ մեր հայրենիքին վերաբերվում ենք նենց ոնց որ մենք մարդուն ենք վերաբերվում, էլի մարդը տեսական հասկացություն, շատ ասված է մարդը, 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 բայց մարդուն այդ տեսական հասկացություններից պետք է բերել կոնկրետացնել, մարդը ձեզնից աջ, ձեզնից ձախ, ձեր հետևը եւ ձեր դիմացը նստածն է, եւ ամեն ինչ կախված է դրանից, թե ոնց եք դուք իրար վերաբերվում, ոնց ենք մենք իրար վերաբերվում, ոնց է սպան վերաբերվում ձեզ, դուք ոնց եք վերաբերվում սպային։ Եվ այս առումով ես ցավոք սրտի մենք պետք է ասենք, որ այդտեղ ավելի շատ բան ունենք աշխատելու, այդտեղ ավելի շատ բան ունենք անելու, փոխադարձ հարգանքը այն ամենակարևոր բանն է, որ մենք պետք է ունենանք։ Գիտեք, մեզնից ոմանք ընդունված է ասել, որ այդ ամեն մարդ յուրովի է, մեկը մի տեղ ուժեղ է, մյուսը մի տեղ թույլ է, եւ այլն, եւ այլն, բայց հիշեք, որ չկա երբեք բացարձակ ուժեղություն եւ բացարձակ թուլություն։ Մեկը այսօր կարող է բանակում լինի համեմատաբար ավելի թույլ, վաղը կյանքի մի ուրիշ իրավիճակում կարա լինի շատ ավելի ուժեղ քաղաքացիական կյանքի մեջ, եւ հետեւաբար պետք է միշտ այս բանը աչքի առաջ ունենալ, թույլի նկատմամբ պետք է ոչ թե կամահարանքով վերաբերվել, այլ պետք է օգնել, որովհետեւ թույլ չկա, զինվորը թույլ չի լինում, զինվորը ձեր թիկունքն է, մենք իրար թիկունքն ենք, եւ հետեւաբար մենք պետք է իրար այդպես վերաբերվենք։ Համենայն դեպս մենք այսօր մեր կառավարության գործունեությունը մասնավորապես զինված ուժերի մասով, ես օրինակ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, իմ ամենամեծ նպատակն է, որ դուք ամեն օր, ամեն պահ զգաք իմ անձնական հարգանքը ձեզնից յուրաքանչյուրի նկատմամբ, զգաք իմ անձնական հարգանքը ձեր ծնողների նկատմամբ, զգաք, որ չկա այդպիսի մի պրոբլեմ, դարդ, խնդիր, որի լուծումը ինձ համար այնքան, նույնքան կարևոր չի, ինչքան ձեզանից յուրաքանչյուրի համար, ձեր ծնողների համար։ Մեր խնդիրն է, իմ խնդիրն է, որ դուք զգաք իմ անձնական սերը ձեզնից յուրաքանչյուրի նկատմամբ, ձեր ծնողների նկատմամբ, ձեր անցած ճանապարհի նկատմամբ, բայց ամենակարևորը ձեր ապագայի նկատմամբ, որտեղ ապագան այն է, ինչ որ մենք այսօր ձևակերպում ենք, մենք այսօր մեր ամեն արարքով կանխորոշում ենք ապագան։ Մի հատ պատմված կա, դրա մասին ուզում եմ պատմեմ ձեզ, կոչվում է
Ռուսերեն գիտեն վերնագիրը ի գրյանուլ գրո։ Շատ հայտնի պատմված կա։ Պատմածքը նրա մասին է, որ ինչ որ մի մարդ գտնում է ժամանակի մեքենայա ստեղծում, եւ ինքը հնարավորություն ունենում ժամանակի մեջ ճամփորդել։ Եվ այդ պատմվածքի մասն է, որ ինքը ենթադրենք մի 5000 տարի, 10000 տարի նախապատմական ժամանակներում է հայտնվում։ Եվ հայտնվում է, եւ մի ոդկով անզգուշ շարժում է անում եւ տերմա, որ կողքի թփից մի հատ թիթեր դրա։ Հետո վերադառնում է մեր ժամանակները, իր ժամանակները, եւ ոչ մի բան չի ճանաչում այնտեղ։ Ամեն ինչ բոլորովին ուրիշ կերպ է անում։ Իր ծանոթ աշխարը այլևս գոյություն չունի։ Գոյություն ունի բոլորովին ուրիշ աշխարհ։ Եվ այս պատմվածքի իմաստն է, որ այն թիթեռը, որ 500 000 տարի առաջ թռել է, այդ թիթեռի թռիչքը այսօրվա մեջ 500 000 տարի հետո այնպիսի փոփոխությունների է բերել, շղթայական ռեակցիա, որ չենք ճանաչում։ Այդ չի ճանաչում այդ մարդը, իր արարքի արդյունքում ինքնա ոտը շարժել, այդ թիթեռը թռել է, ինքը հետ է եկել եւ իրականությունը բոլորովին ուրիշ է։ Որտեւ ես ուզում եմ սրանով ուզում եմ ցույց տամ, մեզնից յուրաքանչյուրի ամեն արարք, նույնիսկ ամենանվազագույն արարքը, իրականության վրա ունի ազդեցություն։ Եվ այն իրականությունը, որ մեր շուրջը կա, մենք ենք ստեղծում։ Եվ հիմա ամենակարևոր խնդիրը, որ ես դնում եմ մեր զինված ուժերի առաջ, է դերադնա, որ բանակը նաև պետք է լինի կրթության շատ կարևոր տեղ։ Իմիջայլոց ես կարծում եմ, ես էլ շատ կարևոր ընկալում։ Զինվորական գործը իմ ընկալմամբ ամենաինտելեկտուալ գործերից մեկն է։ Ամենաինտելեկտուալ գործերից մեկը։ Որովհետև կան զորահրամանատարներ, որոնք լեգենդ են, լեգենդար են։ Հաղթող, որոնք կան զորահրամանատարներ, որոնք միշտ հաղթել են։ Հարց, ինչի շնոր, ոնց է լինում, որ ենթադրենք 5000-անոց զորախումբը հաղթում է 25000-անոց զորախմբին։ Պատմության մեջ հարյուրավոր եւ տասնյակ այդպիսի դեպք։ Միայն մի բանի պատճառով, առաջինը, հրամանատարի եւ հրամանատարական ըստ աստիճանակարգության անձնակազմի ինտելեկտը եւ սրանից բխող նվիրվածությունը, դուխը, գիտելիքը։ Եվ մեր պատերազմն էլ այսօր, որ շատ խոսում են բանի մասին, ռազմական բալանսի մասին, մենք ճիշտ է, որ ասում են Ադրբեջան էս ունի, էս ունի, էս ունի, էս ունի, մենք ինչ ենք ասում։ Նախ մենք բնականաբար ամեն ինչ անում ենք, եւ այսօր մենք նոր տեխնիկա տեսանք, մենք այսօր այնպես ձեռքբերումներ ունենք, որը էկրանների առաջ ցույց տալու չի, եւ կշարունակենք ունենալ այդպիսի ձեռքբերումներ։ Բայց մեր պատմությունը մեզ ինչ է ասում։ Ինչի 88, 90, 91 թվին մենք ավելի պատրաստ էինք, քան Ադրբեջանը, իհարկե ոչ։ Նրանք ինչքան զենք ունեին, մենք ինչքան զենք ունենք։ 18 թվին Սարդարապատի ժամանակ մենք ավելի պատրաստ էինք, ավելի անպատրաստը չի լինում ընդհանրապես, չի լինում։ Բայց մենք այսօր կանք, մենք այսօր այստեղ նստած ենք մատաղիսում, որպես հաղթած ժողովրդի ներկայացուցիչներ, եւ մենք իրար աչքերի մեջ նայում ենք, եւ իրար աչքերի մեջ տեսնում ենք այդ հաղթանակի կամքը, որը դաստիարակվել է մեր անցյալ հաղթանակներով, եւ որը մեր մոտ դաստիարակում է վճռականություն ապագա հաղթանակներ։ Այս է մեր անելիքը։ Եվ ես ուզում եմ ձեզ բոլորից, շարքային անձնակազմին, սպայական անձնակազմին, բոլորից շնորհակալություն հայտնեմ ձեր ծառայության համար։ Ասեմ, որ այդ ծառայությունը արժանի է եւ գնահատվում ամենաբարձր կերպով։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեր ընտանիքների անդամներին, եւ սպայական կազմի, եւ շարքային կազմի, եւ պայմանագրային զին ծառայողների, որովհետեւ զինվորական լինելու համար առավել ևս պետք է ունենալ ընտանիքի աջակցությունը։
Եվ ուզում եմ ձեր բոլորի տնտանիքների անդամներին շնորհակալություն հայտնել ձեր ծառայության համար, ձեր նվիրվածության համար, ձեր դուխի համար, ձեր ուժեղության համար, եւ խնդրում եմ իմ անունից առիթի դեպքում ձեր ընտանիքի բոլոր անդամներին կբարևեք։ Շնորհակալ եմ ես։ Ես առաջարկում եմ այս երմ անգերտ խոսքերը ուղղում եմ։